Ցանկացած մեկը, ով վերցրեց մանդատ, ինքը Նիկոլ է։ Ինքը ինձ համար դառնում է թիրախ։ Իմ ընկալման մեջ ինքը վերածվում է Նիկոլի։ Ինչպես անցած 21 թվականից մինչև 26 թվական, այդ ժամանակում ընկած խորհրդարաններ։ Դրանք այնտեղ բոլորը Նիկոլներ էին նստած, որոնք նստեցին այնքան, մինչև ինքը կարողանար Արցախը ճանաչել Ադրբեջան, հետո Արցախը հայաթափեր, հետո հայաթափեր Ոսկեպարզն ու Բաղանիսը, մի խոսքով իրականացրեցին համատեղ օպերացիա։ Հիմա ցանկացած մեկ, որ կուզենա կրկնի նույն ճանապարհը, ավելի վատ Նիկոլ կդառնա, որովհետև տեսնելով նախադեպը, էլի սկսել մեզ ստել, թե հայ ես հիմա գնալու ենք այնտեղ, որ իմպիչմենտ անենք, հա, ասում, մի ծիծաղացրեք իմ հողաթափերին։ Դուք նման բան չեք կարող անել, իմպիչմենտ անող եք, ուղղակի հրաժարվեք մանդատներից։ Արդեն ես կասկած չունեմ այնտեղ ինչ են որոշելու։ Նորից եմ կրկնում չակերտավոր ընդդիմությանը։ Ով վերցրեց մանդատ, Նիկոլը։ Դուք սպասեք հետևանքներին։ Տեսնենք ինչ է ասում այս առումով իրավապաշտպան Վարդան Հարությունյանը։ Եվ ընդհանրապես սա ինչով է հղի։ Լսենք։